մեկին է Մարգարիտա Խլխատյանը, երգչուհի, երգահան, դերասանուհի ու գործարար, ում Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանդիպեցինք հերթական հավաքներից մեկի ժամանակ. Կատարում էր իր ստեղծագործություններից մեկը, զինվորի պատգամը երգը։ Առաջին անգամ էինք լսում նրա կատարումը, այն միայն կատարում չէր, հոգու երգ էր։ Հենց այդ հոգեթով և զգացական երգի կատարումից հետո ցանկություն առաջացավ ծանոթանալու և մեր լսարանին ներկայացնելու այս բազմազբաղ, բազմաշնոր և հետաքրքիր կնոջը՝ Մարգարիտա Խլղատյանը։ Մինչև 88-ը ես շատ երջանիկ մանկություն, պատանեկություն, երիտասարդություն եմ ունեցել։ 88-ին երկրաշարժին շատ հարազատներ եմ կորցրել, ծնողներիս, մորա քրոջս տղային, քրոջս աղջկան և շատ այլ ուրիշ մարդկանց։ Այս նկարը իմ համար շատ կարևոր նկար է։ Հիշում եք այդ օրը։ Իհարկե հիշում եմ և ասեմ ինչու եմ հիշում։ Ես աշխատանքի էի գնում և ամուսնուս հորաքրոջ տղան, ով շատ լավ ֆոտոգրաֆ էր, ու երկրաշարժին զոհվեց։ Եվ ինքը ինձ տեսավ ու ասեց, «Էս ինչ սիրուն ես այսօր արի, քեզ նկարեմ»։ Ասում եմ, «Ես շտապ աշխատանքի եմ գնում»։ Ասեց, «Չէ, արի, ես քեզ նկարելու եմ»։ Ու ամեն ես նկարը նայելուց ես նաև հիշում եմ իրեն, Լուսիչնի հոգուն։ Դրա համար ինձ համար ես նկարը շատ կարևոր նկար է։ Չնայած երկրաշարժը ավերեց իմ հոգին, բայց ես ուշ գտա իմ մեջ վերականգնվելու, որովհետև ոչ մի օր չմտածեցինք հայրենիքից դուրս գալու մասին, այլ նույնիսկ ավելի այսպես Գյումրիում որոշեցինք մնալ և շարունակել մեր կյանքը, քանի որ այդտեղ էր նաև մեր հարազատների գերեզմանները։ 10 տարի երկրաշարժից հետո ես ապրել եմ Գյումրիում, 3 երեխաներ եմ ունեցել, 2 երեխա մինչև երկրաշարժը և փոքր աղջիկս Նարեն ծնվել է երկրաշարժից հետո։ Ես կարծես ուզում էի իմ ուշադրությունը շեղել և ինձ այսպես հաջելի հոգսերի մեջ դնել, որպեսզի ես մոռանամ այն ամեն ինչը, ինչ անցավ մեր ընտանիքի գլխով։ Տիկին Մարգարիտան կյանքի հետաքրքիր փորձ ու փորձառություն ունի։ Անցել է ճակատագրի հասցրած շատ դժվարությունների միջով, դարձել ավելի տոկուն, ուժեղ, բայց նաև փխրուն ու ավելի զգայուն։ Այդ դժվարությունները նրա մեջ չեն վերածրել կանացիությունն ու ստեղծագործելու կարողությունը, մարդկանց պիտանի լինելու ուժն ու ցանկությունը։ Ես ավարտել եմ Երևանի բժշկական ինստիտուտը և Գյումրիում աշխատել եմ որպես տեղագետ։ Ես բացեցի իմ սեփական տեղատունը, 1-2 հատ, մեկը մեր տան մոտ, մյուսը դիագնոստիկ կենտրոնում, և այդպես շարունակեցինք մեր կյանքը մինչև 98 թվականը։ Միացյալ Նահանգներ ես երբեք չէի մտածել, որտեղ ես ֆրանսերենի կրթություն ունեմ, ֆրանսիական թեկումով դպրոց եմ ավարտել։ Շատ մասնագետներ են եկել այս երկիր, բայց չեն աշխատել իրենց մասնագիտությամբ։ Բանն այն է, որ այս երկիրը պետք է անպայման դու քո, այսպես ասած, քո դիպլոմը վերահաստատես։ Իսկ վերահաստատելու համար տարբեր աստիճանի քննություն է, ինչպես բժիշկներին, այնպես էլ տեղագործներին է։ Այդ բոլոր քննությունները հանձնելուց հետո նոր քեզ տալիս են ֆարմասիստի որակավորում։ Այդ ամբողջ դժոխային ճանապարհը անցնելուց հետո նոր ես ստացել եմ իմ որակավորումը, հետո իմ սեփական տեղատունն եմ բացել, հետո երկրորդը, հետո այդպես շարունակ։
շքեղ մասիսի վսեմ շուքի տակ կես հովանի է Մարգարիտա Խլղաթյանը բազմաթիվ հետաքրքիր երկերի նաև երաժշտությունների հեղինակ է Որոշ երկեր երկչուհին ինքն է կատարում իր զգացողությունները փոխանցելու համար Երաժշտությունը իմ մեջ եղել է երևի կեներով։ Իմ մեջ անդադ կա այդ երաժշտությունը, երգվում է իմ մեջ անդադ, իմ հոգու մեջ։ Սերը մի հեքիաթ է, չիրականացած, Գերագույն հաճույք է, չնախատեսված։ Ինչպես է ստացվում, որ ձեր գրված յուրաքանչյուր ստեղծագործություն առանձնացվում է եւ սիրվում է։ Գիտեք, Ես երբ որ սկսել եմ ստեղծագործել, ես չեմ մտածել, որ այ այսպես գրեմ, որ հանրայնացվի, այ այսպես անեմ, որ բոլորը, ոչ, դա իմ հոգուց ելած երաժշտությունն է եղել։ Ես շատ եմ տպավորվում բանաստեղծություններից եւ սիրում եմ առհասարակ կարդալ, հատկապես բանաստեղծություններ շատ եմ կարդում։ Իմ ամբողջ կյանքում եւ ասեմ մայրիկս էլ է շատ ես հիշում եմ փոքր ժամանակ որ քնելու ժամանակ ինքը ինձ համար միշտ կամ պետք է արտասաներ կամ հեքիաթ կարդալ շողության մեջ այդ նստած է ուզում եմ ասեմ որ այդ բանաստեղծություններն էին որ ինձ այսպես իմ հուզական աշխարհը խառնեցին իրար բայց նաեւ նպաստեց այն որ Ես եւ երկրաշարժը կարողաց այսպես մարսել, այսպես որտեվ շատ ծանր եմ տարել, ես 10 տարի խելքի չեմ եկել եւ հետո էմիգրացիան, էմիգրացիան ովքեր որ գալիս են այս երկիր, արդեն գիտեն ինչի մասին եմ խոսում, որտեվ յուրաքանչյուր ընտանիք անցնում է ծանր ճանապարով, ինչով որ մեր ընտանիքն է անցել, երբ որ արդեն երեխաներս կրթություն ստացան, իրենք իրենց տեղը գտան այս երկրում, մենք մեր տեղը ինչ որ ձևով գտանք, ես արդեն այսպես մի տեսակ հոգիս ոնց որ խաղաղվեց ու ասի ես իմ սիրած գործով եմ զբաղվելու, իհարկե նաև առանց աշխատանքս թողնելու։ Եվ այն աստիճան ես ծանրաբեռնված եմ եղել բիզնեսում, որ ես հիշում եմ, որ պետք է գնայի ռեկորդինգ ստուդիո, առաջի անգամ, որ գիշերը ժամադրվեցի, որ ես գիշերն եմ գալու, լավ հիշում եմ մեր Նազար Հադիտյան կա ռեկորդինգ ստուդիոն, ծիծաղում էր, թե ոնց էս գիշեր, ասում եմ, ցերեկ աշխատում եմ, ինչ անեմ, պետք է վերջացնեմ ամեն ինչ, որ գիշերը կամ ծայնագրվեմ ու արդեն սովորել էինք, մենք էս մենակ գիշերներն էի գնում ծայնագրման, Գիտեք, զինվորի պատգամի ստեղծվելը շատ հետաքրքիր պատմություն ունի, որովհետև կապված է ապրիլյան պատերազմի հետ։ Մեր ինձ մայրիկ, որ չպահեցի խոստում աստված, դաժան էր մարդը։ Մենք Ադամ Սահակյան ունեինք, սերժանտ, ով այդ գիշեր նկարը կոմպյուտրում դրեցին, որ չգիտեմ քերին էր դրե, ով էր դրե, որ գրել էր, որ Ադամը կզովի, բայց գերի չի ինքնի։ Զինվորի պատգամը գրվեց Հասմիկ Վարուսյանի բառերով, այդ բանաստեղծությունը առավոտյան երգ դարձավ։ Եվ ես չէի մտածել, որ այդ երգը ես երկեմ կամ չգիտեմ ով երկի, ուղղակի ստեղծվեց այդ երաժշտությունը։ Եվ շատ պատահականորեն մի օր զանգում է ինձ Ռազմիկ Մանսուրյանը, թե ինչ ես անում, ասում մի հատ երգ եմ գրել զինվորի պատգամը, շատ այդ ընդամենը մի երկու օրվա պատմություն է, բա մի հատ նվագի, ու տենց իմ նվագելով և այլն ու բառերով, շատ էր դուր եկել իրեն, ասեց ես կերգեմ այդ երգը ու երբ որ ինքը կատարեց այդ երգը, դուք չեք պատկերացնում ինչ կատարվեց ինձ հետ, որովհետև այդ երգը ինքը այնպիսի հուզականությամբ է կատարում, դուք իմ կատար, գիտեք յուրովի է, բայց
ուրիշ կատարում է լրիվ, պրոֆեսիոնալ։ Ներերինց մայրիկ, որ չպահեցի, խոստումս տված, դաժաներ մարդը, հաղթել եմ կրվում, վկայ է աստված։ 44 օրյա պատերազմից առաջ Արմենչիկը զանգեց ինձ և ասեց, որ ուզում է այդ երգը կատարել, և ասեցի, խնդրեմ Արմենչիկ ջան, և ինքն էլ է կատարել, շատ լավ, շատ լավ, և տեսահոլովակն էլ է շատ կեղեցի։ Սրբիր ասունքը, ես անմահ եմ ու կամ, մայր իմ սիրասուն։ Ադամ Սահակյանի հիշատակին նվիրված այդ երգով ես փոխվում եմ մեր բոլոր ճահերներին։ Երբ որ ծանոթացա Հասմիկ Վարոսյանի հետ, ես ասեցի, ուզում եմ Երևանի մասին, Գյումրիի մասին, հայրենիքի մասին, եթե բանաստեղծություններ ծնվեն ձեր մեջ, խնդրեմ ուղարկեք և պատկերացրեք, որ ինքը ինչ ուղարկում էր, երգի էր վերածվում, այդ ցանկությունը, մեծ ցանկությունը զբաղվելու երաժշտությամբ ու երգով, որի միջալոց ինձ բալանսի էր բերում բիզնեսում, որտև բիզնեսի մեջ մենակ ու հոգևորը թողնելը ավելի ծանր է ստանում, բայց երբ որ այսպես զուգահեռ նաև դրանով եմ զբաղվել, ինձ միշտ բալանսի է բերել դա։ Ես ինչ պրոֆեսիոնալ երգչուհի չեմ համար, ես պրոֆեսիայով տեղագետ եմ, ես լավ մասնագետ եմ, ասեմ, գլուխ կովալ չլինի, բայց ես իմ երգերը կատարել եմ, իմ բոլոր երգերը, բայց ոչ թե որ ես ներկանամ, ես հեղինակ կատարող եմ և ուզել եմ, որ այդ երգերը, ովքեր ուզում են, սրտին դուր է գալիս, թող երգեն։ Կա երջանկա հիշատակ Սուրեն Թադևոսյանի անունը տամ, ռեժիսոր, որովհետև իմ տեսահոլովակները ինքն է նկարել բոլորը։ Եվ ես պարտական եմ իրեն, որովհետև ինքը Երևան երկը, Գյումրի երկը, Մայրիկիս երկը, երկրաշարժին նվիրված, ես չգիտեմ, դուք գիտեք թե չէ, այդ երկի բառերի հեղինակն եմ ես, երաժշտությանն էլ, նվիրել եմ երկրաշարժի զոհերի հիշատակին, այդ տեսահոլովակ իմ առաջին տեսահոլովակն էր, որի սցենարը նույնպես էլի Սուրեն Թադևոսյանն է մտածել և շատ կեղեցիկ է ստացվել։ Ջուտագահարի սցենարը Սուրեն Թադևոսյանն է մտածել, ես նույնիսկ չէի էլ ուզում նկարել, բայց ասեց, Մագի, շատ հետաքրքիր սցենար եմ մտածել, գեղեցիկ կստացվի, ու այդպես, որ ինքը, այսպես ոնց որ շատ ուզեց, որ նկարվի, ասի, լավ, Սուրեն ջան, որ ուզում ես, թող նկարվի, և իսկապես շատ հաջողվեց, և ինքը ասեց, ես ուզում եմ ներկացնեմ մրցանակների բան, և պատկերացրեք, 10-ից ավել մրցանակներ է շահել, և Գրենադա քաղաքում Միացյալ Նահանգների ինքը արժանացավ The Best Short Film մրցանակի.
ջուտակահարը երաժշտության վրա, մենք ունենք Էդուարդի Գիթի Պողոսյան, Լենինգրադում ապրող գրող ունենք, որը այդ ջուտակահարի վրա բանաստեղծություն էր գրել։ Եվ միևնույն ժամանակ ինձ նվիրել է բանաստեղծություն, որ կոչվում է «Գյումրեցու վերքն իսկ պիտի դայլայլի», եթե դեմ չեք կկարդամ։ Սիրով։ Երգդ լսեցի Քնքուշ Հայուհի, մտովի հասա հարազատ Գյումրի, օրն էր երկրաշարժ, փոշի ու քամի, սև ցավը անկոչ պատել էր Գյումրի, սև ցավը անկոչ առանց կատակի, ավեր ավար էր բերել անհարկի։ Գիտեմ սիրելիս, պետք չէ որ ասես, թե էլ չես սիրում, վիրավոր սրտիս բարերն անամոք ցավեր են բերում։ Մարգարիտա Խլղացյանն այսօր էլ ստեղծագործում է, իր շնորհը փոխանցում իր սերունդներին։ Նրա մտերիմներից շատերն են փաստում, որ նա լույս է տարածում իր գործով, իր ձեռքբերումներով, օտարության մեջ չկորցնելով հայ կնոջ կերպարն ու ինքնատիպությունը։ Ամեն բան սիրով ու հավատով է անում, վստահ լինելով, որ վաղը տեսնելու է դրանց պտուղները։ Ես 8 հորնիկ ունեմ, իմ պատգամն է չկորցնել ինքնությունը, մնալ հայ, հարազատ հայի կեներին և հարազատ հայրենիքին։ Հայրենիքը պետք է լինի յուրաքանչյուրի սրտում և նաև մեր Արարատ լեռը, որը հետ է գալու։ Մենք այդ գաղափարով պետք է ապրենք, այդ երազով, և մեր ամեն օրը աշխատանքը, մեր վարկագիծը, մեր պահվածքը, մեր շարժ ու ձևը, ամեն ինչը պետք է լինի հայանպաստ։ Ես հավատում եմ իմ հայրենիքի ապագային, ես հավատում եմ, որ մենք հզորանալու ենք, ես հասկանում եմ, դա որոշ մարդիկ կարող ասեն ուտոպիա է, բայց դա ուտոպիա չի։ Շատ բարի ու ամենալավ տատիկն է աշխարում։ Ինչ անում ինքը ձեզ համար։ Մեր համար ճաշը սարքում, մեր ժորերն ափոխում է ստանում, ինքը տեղը է, շատ լավնա։ Մարգարիտա Խլղացյանը հայկական ներուժի յուրօրինակ գրողներից է։ Նրա աշխատասիրությունը, մարդասիրությունն ու ստեղծագործելու հմտությունները շատերի համար օրինակ կարող են դառնալ, պայքարելու, ապրելու և ապրեցնելու լավագույն օրինակ։ Իմ կյանքում ես ձեռքբերումներ ունեցել եմ շատ, եթե այսպես հետադարձ հայացք եմ գցում, և հիմա ես շատ ձեռքբերումներ եմ ունեցել, որի համար ես ուրախ եմ, հպարտ եմ, բայց իմ ամենամեծ ձեռքբերումը իմ ընտանիքն է։ Իմ ընտանիքն է, իմ երեխաները, իմ ամուսինը, ում հետ ես 82 թվից իմ կյանքը կապել եմ, և մենք երկուսով շատ ծանր ճանապարհ ենք անցել, հանուն այսօրվա, որ մեր երեխաներին բարեկեցիկ կյանք ապահովենք, կրթություն ստանան, իրենց գտնեն օտար երկրում։ Իմ Մարգարիտա, մենք գնում ենք Երևան, ինչ ստանանք մեզ հետ ձեզնից։ Մեր սերը և ջերմբարևները հայրենիքին։ Ստեսություն, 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 մեր բարևները Հայաստանում։